Հայակվե նախաձեռնությունը շատ լավ միտք է, լավ նախաձեռնություն է, որի շուրջ կարելի է բավականին հզոր ուժերի համախմբել այս գաղափարի շուրջ, որովհետև գաղափարը անթերի է, գաղափարը վերաբերվում է Արցախի ուրացմանը, ովքեր որ ուրանում են Արցախը եւ ովքեր որ ուրանում են հայոց ցեղասպանությունը։ Կան երկրներ, որտեղ որ հայոց ցեղասպանությունը ուրանալը քրեորեն հետապնդելի է, բայց երբեք ճիշտ է մենք չենք հավատա, որ կհասնենք մի օրվա, որ դրա անհրաժեշտությունը կլինի Հայաստանում, փաստորեն կա այդ անհրաժեշտությունը։ Եթե կա այդ անհրաժեշտությունը, մարտահրավերը ընդունված է, մենք պարտավոր ենք մեր դիրքորոշումը ցույց տալ։ Ես երբեք անձամբ չէի պատկերացնի, որ գգա այդպիսի մի օր, որ այսպիսի մի բանի տակ պիտի ես ստորագրեմ, որովհետև մտքիս ծայրով անգամ չէր անցնի, որ կգտնվի որևէ մի հայ, որ կասի, որ Արցախը Ադրբեջանում է։ Երբ է եղել մերը, որ, բայց փաստորեն նման դավաճաններ փաստորեն մեր մեջ այն ժամանակ էլ եղել են, ուղղակի մենք ուժեղ ենք եղել, իրենք վախեցել են այդ մասին բարձրաձայնել։ Մենք էլի պիտի ուժեղանանք եւ այդպիսիները պիտի չկարողանան ոչ մի ձայն հանել։ Այն գաղափարը, որ ներարկել են մեր մեջ, որ մեզանից որևէ բան կախված չի, դա ամենավատ գաղափարն է։ Մեզանից է կախված ամեն ինչ, վստահեցնում եմ։ Եվ ավելի վատ գաղափար են ներարկել մեր մեջ, որ մեր ժողովուրդը վատն է։ Ոչ, մեր ժողովուրդը շատ լավն է։ Մեր ժողովուրդը կարող է, մեր ժողովուրդը առաջնորդության խնդիր ունի այս պահին։ Ցույց տվեք մի ազգ, մի ժողովուրդ երկրագնդի վրա, երբ որ իր սահմաններում ճգնաժամ է, վտանգ է, զինկոմիսարիատների դռներին այդքան երիտասարդներ են հավաքվում եւ զենք ու համազգեստ են պահանջում, չկա այդպիսի մի բան։ Մեր ժողովուրդը դա ապացուցել է եւ Արցախյան առաջի պատերազմի ժամանակ, եւ ապրիլյանի ժամանակ, եւ 44 օրյային։ Մեր ժողովուրդը լավ ժողովուրդ է, սա մենք պետք է իմանանք, եւ մեր տղաների, այդ մարդկանց, ովքեր որ այդքան կամավոր մղվել են դեպի առաջ, նրանց ընդհանրը առաջնորդել է պետք։ Եվ այդ գաղափարը, որ մենք լավը չենք, ստրատեգիական ամենածանր հարվածը դա է, որ մենք որևէ բանի ընդունակ չենք, մենք վատն ենք, մեզանից որևէ բան կախված չի, հարցերը վաղուց կան խորոշված է, այդպես չի, մենք հակառակը ապացուցելու ենք։